Zoherice, սակայն սրան զուգահեռ իրականությունում տեսնում ենք, որ Ամերիկայի դեսպանն օրինակ կարծում է, որ Հայաստանը ժողովրդավարության փարոցն է տարածաշրջանում։ Դեռ մի քանի ամիս առաջ ասում էր, որ լուսավոր կետ է, բայց արդեն մի 3 ամիս հետո վերածվել է փարոսի։ Ես Ամերիկայի դեսպանին առաջարկում եմ իր ընտանիքով տեղափոխվել եւ ապրել ժողովրդավարության փարոս Հայաստանում։ Ես Ամերիկայի դեսպանին մաղթում եմ, որ իր հարազատները ահա այսպիսի շինծու քրեական գործերով, ես վերջերս եմ վերադարձել եվրոպական կառույցներում հանդիպումներից, Ստրասբուրգում տարբեր հանդիպումներ եմ ունեցել, ուրեմն վստահեցնում եմ ձեզ, չկա որևէ կառույց, որը չընդունի, որ Արմեն Աշոտյանը քաղաքական բանտարկյալ է։ Ավելին, մասնավոր զրույցներում ասում են, որ ճիշտ կլինի Արմեն Աշոտյանի գործը արագ ավարտվի եւ գա եվրոպական դատարան, որտեղ այստեղ այս ամբողջ բլեֆը, այս ամբողջ քաղաքական հետապնդումների փաթեթը փլվելու է, բայց երբ որ ասում ես, որպեսի հասնի եվրոպական դատարան կամ որպեսի մարդը, ուրեմն չկալանավորվի, ինչի եվրոպական կառույցները ձայն չեն հանում, իրենց պատասխանը մեկն է, որովհետեւ աշխարհակաղակական, ուրեմն ըստ էության բաց տեքստով ասում են, Նիկոլը մեր տղան է, ինչպես Զելենսկին, ինչպես Սահակաշվիլին էր, եւ որևէ ծպտուն մարոլ որոճող միջազգային կառույցները չեն հանելու, քանի դեռ Նիկոլ Փաշինյանը իրենց պետք է տարածաշրջանում, իրենց գծած ճանապարհային քարտեզը, իրենց միսիան ավարտելու համար։ Ակնհայտ է, որ այս գործը, իդեպ ես տպավորություն ունեմ, որ քաղաքական հրահանգը այնպես է տված, որ դատավարական պրոցեսը արագ ավարտեն եւ մեղադրական դատավճիր կարդան, սա ծայրից ծայր քաղաքական ֆարս է։ Ավելին, այն ինչ հիմա կատարվում է, ես կապի մեջ եմ արցախցիների ընտանիքների հետ, ուրեմն կարդամ երկու անուն, ուրեմն 21-ամյա Մխիթար Օհանջանյանը, որին 3 երեկոյան 2 ամսով կալանավորեցին, ուրեմն եւս անչափահաս 16-ամյա Սամվել Միրզոյանը, իդեպ նրան տարել են, իբր մի ամիս փնտրել են, չեն գտել, տարել են մարզասրահից, եւս 2 ուրեմն արցախցի, այս պահին անունները չեմ գտնում, կալանավորված է, այսինքն Նիկոլ Փաշինյանը արևմուտքից ստացել է քարտ բլանշ, այս իշխանությունը ստացել է քարտ բլանշ, բոլոր նրանց, ովքեր կփորձեն ծպտուն հանել, ովքեր կփորձեն ընդդիմանալ, բոլորի ձայնը այս կամ այն կերպ կկտրել կամ կալանավորել կամ ուրեմն ես չգիտեմ վախեցնել, ահաբեկել։ Այսօր առողջական լրջագույն խնդիրներ ունի Տաթև Վիրաբյանը, նա լրջագույն առողջական խնդիրներ ունի, չհասված, որ ունի 2 անչափահաս երեխա, բայց կալանքի սանկցիան չփոխեցին։ Ավելին, նույն է Բենետիկի հանձնաժողովը, որի փորձագետներին ես հանդիպել եմ, ասել եմ, բա դուք այն ձեր ասած Սերժի Վախտ մեր վրա, ին վրա, որպես հանձնաժողովի նախագահ ամեն օր պրեսինգ էի գործադրում, որպես եվրոպական ինտեգրման հանձնաժողովի նախագահ վզիցս բռնած խեղդում էիք, ասում էիք հնարավորինս արագ բարելավեք ձեր քրեական օրենսդրությունը, որպիսի կալանքը որպես խափանման միջոց ընտրվի բացառիկ դեպքերում, այսօր կալանքը որպես խափանման միջոց այդ սեմչկայի նման չրթելով ընդունում են։ Հիմա դիմում եմ դատավորներին, նաև քիչ անց Արմենի դատական պրոցեսն է սկսում։ Նիկոլը մի օր չի լինելու, մի օր Նիկոլ Փաշինյանի իշխանությունը չի լինելու, դուք հասկանում եք, որ դատավորներ ձեր վրա դրվածա, չգիտեմ, այդ խարանը, որ դուք ոտնահարելով քրեական օրենսգիրք, ոտնահարելով դատավարական, ես չգիտեմ, բոլոր իրավական էթիկաներ, ամեղ մարդկանց տանում եք կալանքի տակ, պահում եք, դա խոշտանգում է Ժնևյան միջազգային բոլոր կոնվենցիաներով, այն ինչ որ արվում է նույն Արմենի հանդեպ, այն ինչ որ արվում է Տաթև Վիրաբյանի հանդեպ, այն ինչ որ արվում է արցախցի երեխաների հանդեպ, այդ ամենը խոշտանգում է, դուք հասկանում եք, որ մի օր այդ ամեն ինչի համար դուք պատասխան եք տալու, դուք պատասխան եք տալու, դուք եք դատվելու այստեղ, դատավորներ, մեղադրողներ, դուք եք դատվելու։ Տիկին Զորաբյան, դուք նշեցիք, որ նախկին իշխանությունների ժամանակ դրսից նաև կոչ էին անում այս կամ այն հարցով կամ միջամտում էին, հենց հետաքրքիր զուգադիպությամբ ես այսօր ընթերցում էի
Te înșpe să Piotr Svitalskin masnacțum datu data stani. Data data varuțan ne masnacțum. E bolor urema. În ce an ai sor lărum? E mă despanere. În Victorine ai sor va despan. În ce an lărum? Șat pars. Ies patas hanet hidzes. Urema. Ies et nu inet harta. Im espes handi pum neri jamanac. E măștapes. Tavelem. Mici azgain. Tarber caruț neri nercaiat suțiș ner. Bas textov aselem. En inci vor hima cat armume haiastanu. Inșpes armene lavet bănut agrel. Բռնատիրական, բռնապետական շիզոֆրենիա։ Սա է այս Հայաստանում տեղի ունեցողի գնահատական, այս քաղաքական հետապնդումները։ Եթե սա տեղի ունենար Սերժ Սարգսյանի ժամանակ, դուք ինչ կանեիք, պատասխանը այն երկբա եղել է մեկը, քայլ առաջին։ Հայաստանը անխոս առանց քննարկման կվտարվեր Եվրոպայի խորհրդից, քայլ երկրորդ, Հայաստանի քաղաքական էլիտայի հանդեպ եւ Հայաստանի հանդեպ ընդհուպ կկիրառվեին հստակ պատժամիջոցներ։ Հարց երրորդ, բա ինչու չեք անում հիմա Նիկոլ Փաշինյանի ժամանակ, դուք չեք տեսնում, որ ուղղակիորեն քաղաքական հետապնդումը դարձել է այլախոհներին, ուրեմն օպոնենտներին, քաղաքական օպոնենտներին լրացնելու գործիք, ասում են տեսնում ենք։ Nehat Storaket, Bajc, Nicol Pașinian, Mes Hamarain, Idiala Kan Gorcikne, Vorov Meng, Tarața Șurgeanic, Dursenk Mahum, Rusastan in Gorcen Tatsas Kasvace, Șatkar Čamanakum, Rusastan, Aileve, Tarața Șurgeanum, Cirine Luhankar, Čemtacekte, Saaselov, Esporcumem, Pașpanel, Rusastanin, Avelin, Espandumem, Evasumem, Rusastana, Are Mutkihet, Evropakan Miucianhet. Ձերկ ձերքի բռնած շարունակում են հանդիսանալ Նիկոլ Փաշինյանի իշխանության ցեմենտ բետոնը։ Շնորհակալություն։